Vardı zargil ete vurdur. Ben şu an akmen karavuramın temaneli kırnar kumlar politik ya metrum. Asıl imyur ne portsaket mijazgen ege tam nabram ya ama bohçuyun. Sireli u hargeli anna men knolic miyatsın lenkez u ko velutusunları karik honenk. Yes, karcım yedek te araçor lüsme ko yeterneriz meke vurdur. Artarazi oren xosum eyl haykakan banaki generaliteti mer masen ոչ պատշաճ վարքագծին ես առնվազն սրա մասին մի քանի հոդված եմ գրել կոնկրետ գեներալների մասին ովքեր իրապես բարի համբավ ունեին բանակը նաև իրենց դեմքով էինք մենք պատկերացնում բայց եկավ հայս պարտությունը դավաճանական իշխանությունների կողմից իրենց վզին նաև փաթաթված իրենք ոչ միայն չդիմադրեցին Պարզվում է, ինչ որ պաշտոններ են ընդունում Ջալալ Հարությունյան, որը մեծ հարգանքի այսպես պաշար ուներ, պարզվեց, որ բանակի պարտության նկատմամբ լուր է, դրա փոխարեն ստանում է ինչ որ տեսուչի պաշտոն, ոնցես Հակոբյանի նախկին պաշտոնը։ Ընդհանրապես սպասելի է բանակի գեներալների նման կեցվածքը, հարգելի Աննա։ Բարև Գոց ջան, շնորհակալ եմ առիթի համար կրկին։ Սպասելի չէր բնականաբար, որևէ կերպ սպասելի չէր, որովհետև թե ապրիլյանում հաղթանակը և թե առաջին ազատամարտում հաղթանակը, թվում էր թե նրանց կողմից պետք է ամենա առաջին պաշտպաններին մեզ համար ներկայացնի հասարակությանը, որովհետև որքան էլ որ պարտությունը անսպասելի էր եւ այլն եւ այլն, իրենց տեսանկյունից այդպիսի ճանապարհանցած գեներալների տեսանկյունից թվում էր, թե իրենց համար կլինի մի հետարքիր հնարավորություն, որտեղ նրանք կարող են մեզ ներկայանալ պետականության հաստատման ճանապարհին կարևոր մի հետաքրքիր քայլ կատարելով, որ տեսնում ենք տարբեր պետությունների կայացման պրոցեսներում։ Դա անպայմանորեն չի նշանակում ռազմական հեղաշրջման փորձ կամ ինչ-ինչ վայրակ դրվագներ, որ սովորաբար ռազմական հեղաշրջումներն ասոցացնում են այս կամ այն, հատկապես մերձավոր արևելյան եւ այլ երկրներում, այլ նրանք ունեին որոշակի օրենսդրական գործիքակազմ իրենց տրամադրության տակ, որ կարող էին գործի դնել իշա հայրենիքի, իշա հանրության, մի կողմից թույլ չտալով բախում հասարակական, մյուս կողմից էլ իշխանության կապիտուլյանտ դավաճանական քայլը միանգամից իր ունեցած ներազդեցությունից կտրող, որովհետև մենք հիմա ինչ որ ապրում ենք, ինքը պարտության հետևանքներն են, որը չնայած որ հանրությունը չի ընդունում, չի ցանկանում եւ կա այդպիսի ռազմավարություն, պարտադրված պարտությունը չընդունելու ռազմավարություն գոյություն ունի, իրենք ամենալուրը դուրս եկան։ Ինչը շատ հիասթափեցնող էր եւ բնականաբար գործարկվել է երևի ինչ որ մի հետաքրքիր թավշա գործիքակազմ, որպեսզի նրանք նման լռությամբ հանդուրժեն այս ամենը, որ կատարվում է։ Հարգելի Աննա, ինձ մի բան է անհասկանալի, ինչու ենք մենք խուսափում ռազմական հեղաշրջում այդ տերմինը օգտագործել, երբ որ մենք ուղղակի պետականություն ենք գործել, այսինքն այդ ինչ պետք է լիներ, որ ռազմական հեղաշրջումը արդարացված, սրանից արդարացված բան չեմ կարծում, որ պետք է լիներ։ Հետո երկրորդ հանգամանքի արդյոք դուք շատ ճիշտ եք ասում, մեր պետության այդ նոր ցնցումներ բան պետք չէ, ինչ որ սպանություններ արյուն, որը բաթ հետևանքներ ա բերելու հասարակական կյանքում, բայց մյուս կողմից էլ ես ով են այս կառավարությունը, եթե մի այսպես գեներալ ուղակի մտներ վարչապետի աշխատակազմ, թուղթը դեմ տար, կարծում նա շատ հանգիստ դերացող էր էլի, այնպես գեներալների դեմ կանգնացնել ռեմբոները չէ, նաև դրա համար շատ ամոթալի, ես կարծում եմ, որ այնպես չի, որ գեներալների դեմ կանգնացնել ինչ-որ հզոր մարդիկ, քաղաքական անցյալ ունեցող, չգիտեմ, ինչ-որ ռազմական անցյալ ունեցող, որ այնպես դժվար ինչ-որ դիմադրություն կլինի, էլի, համաձայն չես ես տեսակետ։ Ոչ միայն համաձայն եմ, այլ ես այն ինչ որ, գիտեք, ես չեմ ուզում ռազմական հեղաշրջում անվանել այն, ինչը իրենց օրենսդրորեն ընձեռված քայլեր են,
Այսինքն, եթե մենք ասում ենք հեղաշրջում, մենք նկատի ունենք ինչ-որ ապորինի քայլերի նաև նախաձեռնում, չէ՞, ինչ-որ այսպես ֆորս մաժորային, այո, դրա տեղը կա, դրա առիթն էլ կա, բայց ես նախորդ պատասխանումս ուզում եի նախանշել, օրինակ նույն Ջալալ Հարությունյանի դեպքում, թեկուզ Արցախյան պատերազմի օրերի ընթացքում, նա թիվ մեկ անձներ, թիվ մեկ դեմքներ Արցախի ողջ իշխանական կազմում, որը ոչ թե իրավունք ուներ, ինքը օրենքով պարտավորված է բունկերից դուրս բերել եւ հաշվեհարդար տեսնել ցանկացած կողմնակի անձի հետ, որը միջամտում է այս կամ այն զգայուն ռազմական գործողությունների օպերատիվ կազմակերպման պրոցեսներին։ Մենք դրա մասին ունենք հստակ տվյալներ, մենք ունենք տվյալներ, որ Նիկոլ Փաշինյանի կինը Արցախյան պատերազմի օրերին իրականացրել է օրենքի սահմաններից դուրս գործունեություն Արցախում, գտնվելով ռազմական հրամանատարների բունկերում, ընդ որում կարևոր չի ինքը ինչի համար էր այնտեղ մտել, ինքը այնտեղ չպետք է մտներ։ Եվ այդ չպետք է սահմանված է օրենքով, եւ այդ օրենքը իրականացնողը Ջալալ Հարությունյանը պետք է լիներ, եւ ոչ միայն ինքը։ Եվ մենք ունեցանք այդ դեպքը գեներալի, որը փորձել է ընդվզել, եւ նրան Նիկոլ Փաշինյանը չի արտոնել դրանից հետո արհեստական պատճառաբանությամբ, իբրև թե կորոնավիրուսային գործոնի հետևանքով թույլտվություն չտալով եւ այլ եւ այլն, որպեսզի նա իր գործառույթները կատարի։ Ինչի դեպքում եւս ոչ միայն նա, ոչ միայն մեկ գեներալ պետք է լիներ, ողջ գեներալիտետը, Պաշտպանության նախարարությունը, զինված ուժերի գեշտաբի պետը Հայաստանի Հանրապետության, իրենք կարող էին, հասկանում եք, որ մարդու մտքին տեղ լինի։ Իրենք եթե ունենային այդ գործողությունը իրականացնելու նկրտումը, ունես դրական մեխանիզմներ կան, որոնք օգտագործելով իրենք միանգամայն իրավունքի դաշտում, ոչ թե իրավունք ունեն, իրենք պարտավոր էին դա իրականացնել եւ կասեցնել դեպի պարտություն տանող գործընթացները, այսինքն այս դեպքում նույնիսկ երբ որ զինված ուժերի գենշտաբի պետ ասում է, ես հունվարի 4-ին նախազգուշացրեցի, որ մենք պետք է ընդունենք Ռուսաստանի Դաշնության միջնորդավորած հաշտության պայմանները կամ զինադադարի պայմանները, դա բավարար չէ, այդպես ասելը բավարար չէ, նա պետք է գործի, եւ բոլորը շատ ճիշտ եք նշում, ինչ որ այսպիսի չգրված հարմարավետություն կա, ինչ որ կոմֆորտ գոտի կա, որը երևի մենք շատ հասարակ մահկանացուներ ենք չենք տեսնում, որ իրենք չեն ցանկանում խախտել, ու ցավոք սրտի մենք այդ կոմֆորտի գոտին ցանկանում ենք որակավորել որպես ինչ այսպես վեհ նկարտումներ իրենց կողմից։ Մենք դեռ փորձում ենք իրենց վերագրել ինչ-որ հայրենանպաստ քայլեր, բայց վերջում տակը միայն գտնում ենք պարգևավճարներ, տակը միայն գտնում ենք այսինչ այնինչին տրված ինչ-որ շնորհներ, ինչ-որ սենց առևտրային մթնոլորտ, որը բավականին ստորացուցիչ պատկեր է մեզ համար ստեղծում իրենց վերաբերյալ։ Հարգելի Աննա, ես ասես, ես մի հարցը հնչեցնելու համար պետք է օգտագործեմ ներկա դավաճան իշխանությունների բառապաշարը, արդյոք այս գեներալների հարցում մեղավոր չեն նախկին իշխանությունները, որովհետև այդ գեներալները Նիկոլ Փաշինյանը իրենց տնից չի վերել, առավել ևս իմ քայլից չեն իրենք, իրենք զինվորական ճանապարհ են անցել, եթե իրենք իրապես դաստիարակված լինեին զինվորի, ասեմ, հայ զինվորի, հայ սպայի, ընդհանրապես զինվորականի, ճիշտ զինվորականի ոգով, արդյոք իրենք այսօր իրենց այսպես կպահեին, արդյոք իշխանությունները չի նախկինները նաև արդար են վարել այն զինվորական, արդար են այդ առաջ խաղացումը ապահովել այս զինվորականների, որոնք այսօր հասել են գեներալի կոչումների եւ իրենց պահում են ոնց որ, չգիտեմ, կրցել լեյտենանտ։ Ես մեղավորներ հանձին նախկինների չեմ կարողանում փնտրել, որովհետեւ իրենք այն ժամանակ էլ են կրվել եւ ապրիլյանը այդքան ուշ չէր, մեզնից հեռու չի, այսինքն նույնիսկ առաջին ազատամարտին ես չեմ ուզում վերադառնալ, ես ուզում եմ ավելի անդրադառնալ գունավոր հեղափոխության տենդենսներին գրեթե բոլոր երկրներում, օրինակ Սիրիայի դեպքում տարածված մեթոդ էր, երբ որ ամերիկյան միջնորդավորմամբ Քաթարի Էմիրը առաջարկում էր Սիրիայի բանակի բարձրաստիճան գեներալներին
գալ Քաթար, այնտեղ ունենալ մեծ առանձնատուն, մեծ ամսավճար եւ իրենց տարատեսակ ծառայություններ մատուցող վարորդ, այգեպան եւ այլն, միայն որ նրանք դեմ կանգնեն Բաշար Ասադին. Այս մեթոդաբանությունը օգտագործվել է Եգիպտոսում, օգտագործվել է տարատեսակ այսպես իրավիճակներում, մենք մի տեսակ այդ մեթոդներին ծանոթ չի մեր հասարակությունը։ Իրենք գունավոր հեղափոխության ժամանակ եւս անհարիր չեզոքություն են արտահայտել, եթե ինձ հարցնելիս լինեիք, ես գտնում եմ, որ գեներալիտետը պետք է ավելին աներ եւ ասեր նույն այդ գունավոր հեղափոխության օրերին։ Ժամանակվանից ի վեր իրենք չեն արել, ես գտնում եմ, որ ձեր գնահատականի մեջ էլ կա ճշմարտություն, որովհետեւ իրենք երթումը տալիս են ի ծառայություն հայրենիքի եւ ոչ թե ի ծառայություն այս կամ այն քաղաքական թիմի, եւ իրենք է որ պետք է ունենան այդ օպերատիվ տվյալները, թե արտաքին քաղաքական ներազդեցության ուժերի դեպքում, թե ներքին ինչ որ բանսարկու առևտրային պայմանների, քաղաքականություն առևտրի վերածելու պայմանների դեպքում զգոնություն ցուցաբերել եւ բոլոր կողմերին ստիպել, որպեսզի նրանք գան ընդհանուր հայտարարի։ Եվ մեր բանակի գեներալիտետը ունի շատ յուրօրինակ իներտություն, որը ես կապում եմ նաև ընդհանուր Հայաստանի պետականության կայացման գործընթացի յուրօրինակության հետ։ Մենք իսկապես առաջին անգամ է այսքան տարիների ընթացքում, դարերի ընթացքում, որ մեզ ընձեռվել էր անկախ պետականություն, եւ գտնում եմ, որ իրենց դերը շատ չի կարևորվել, շատ չի սահմանվել հենց պետականությունը պահպանելու տեսանկյունից։ Իրենք միայն պատկերացրել են ռազմական գործողությունների օրակարգ, այսինքն պատերազմ լինի, ես գիտեմ ինչ անեմ, բայց այդ պատրանքն էլ գնաց, այսինքն եթե դու պետականության պաշտպանությանը չես մասնակցում, դու պատերազմն էլ տանուլ կտաս, եթե դու բանակցային գործընթացներում չես մասնակցում, քո կտրուկ հայտարարությունը չես անում, ուրեմն այդ եկող պատերազմն էլ տանուլ կտաս։ Իրենք այնքան հետաձգեցին իրենց միջամտությունը, որ մինչև եկավ հասավ գործը պատերազմին, իրենց շարքերը արդեն նոսրացած էին։ Հիշենք, որ Թավշյա իշխանապողության, ես դա համարում սահմանադրական կարգի տապալման իշխանապողություն, դրա ամենասկզբի հարվածը եղել է բանակը, որովհետև մենք միգուցե գեներալներից ենք խոսում, բայց այդ յուրաքանչյուր այդ գեներալները իրենք ունեին իրենց ստորադաս գնդապետների, փոխգնդապետների, սպայական կազմերի ներքևից մինչև վերը, որոշակի պիրամիդալ համակարգեր, հիերարխիա գոյություն ուներ։ Այդ հիերարխիայից բազում մարդիկ դուրս են բերվել համակարգից կամ չեզոքացվել են նրանց գործունեությունը, դա մեկ գործոն։ Երկրորդը, փոխվել է երկրի արտաքին քաղաքական վեկտորը, գնացել է դեպի Թուրքիայի եւ Թուրքիայի միջոցով միջնորդավորված ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների օրակարգով, այնտեղ որոշակի բարձրաստիճան այրեր դավաճանական որոշակի գործողության են անցել։ Ես գտնում եմ մենք Արարատ Միրզոյանի պաշտպանության նախարարության տարբերակներին դեռ պետք է գտնենք, բայց հիշեցնեմ, որ պատերազմի օրերին արդեն կար ԱԱՀ-ի այնպիսի հայտարարություն, ըստ որի ներկայացումը պաշտպանության նախարարության ներսում բարձրաստիճան մի աշխատող անձ բարբերաբար հանդիպումներ ունեցել է Վրաստանի տարածքում թշնամական կողմի հետ, նաև ամերիկյան ինչ-ինչ ներկայացուցիչների հետ, եւ նրանց է փոխանցել շատ զգայուն օպերատիվ ռազմական ինֆորմացիա մեր բանակի իրավիճակի մասին, այսինքն այստեղ գոյություն է ունեցել ծրագրավորված գործունեություն բանակի կազմակերպման, որը ես չէի ասի, որ պատերազմի ընթացքում կամ պատերազմից հետո է եղել ընդհակառակը։ Իրենք եկել հասել են ինչ որ մի կետի բանակը կազմակերպելու պրոցեսում, դրա զուգահեռ բանակցային արտաքին քաղաքական մեր լոբիստական գիծը տկարացնելով մյուսը տնտեսականը մյուսը, ըստ որի թուրքական եւ ադրբեջանական համատեղ հարձակման համար ստեղծվել է կատարյալ ժամանակային իրավիճակ։ Հիմա իրենք թե թուլացնելով, թե գնելով, թե գործակալ դարձնելով են այս ամեն ինչ արել, դա արդեն էական չէ։ Եվ մեր դեպքում մենք գործ ունենք այդ հիերարխիկ ստորադասների համակարգից զրկված գեներալների հետ նաև, եւ իրենց անփորձունակությունը պետականությունը պահպանելու դեպքում, ընդ որում այլ երկրներում դա օրենսդրորեն է սահմանված։
որովհետև այդ հասարակությունները դրա կարիք ունեցել են, իսկ մեր մոտ չկա։ Աննա, այս օրերը ես մտածում եմ այս իրողությունների մասին եւ ընդհանրապես թե պատերազմը ինչ տվեց մեզ, ինչ հետևանքներ թողեց։ Օրինակ ես էսպիսի մի միտք ունեի, կուզենայի այդ մտքի վերաբերյալ ձեր կարծիքը լսել։ Ես կարծում եմ, մենք պետք է ունենանք ոնց որ Իրանի Իսլամական Հանրապետություն ունի հեղափոխության պահապանների կորպուս, որը նվիրված այդ պետության հիմքերին, եւ այդ պահապանների կորպուսը շատ կարեւոր գործողություններ է նաեւ անում պետության նկատմամբ, պետությանն սպառնացող վտանգների չեզոքացման մասով։ Հիմա արդյոք մենք չունենք անհրաժեշտություն, քանի որ մենք տեսանք, որ ռեալ մենք կարող ենք պետականություն կորցնել Հայաստանում, եւ չկար մեկը, որ այդ կորուստ բերողների ձեռքը բռներ։ Այսինքն մենք անհրաժեշտություն ունենք մի կառույցի, որի միակ խնդիրը կլինի այն, որ ահա այսպիսի իրավիճակում ինքը կարողանա իր վրա վերցնել պատասխանատվություն և որոշումներ կայացնել, այդ թվում նաև մահապատժի տեսքով, եթե դրա անհրաժեշտությունը կա։ Մենք կարող ենք այդպիսի մի զինվորական էլիտայի խումբ ունենալ, որը ունենա լիազորություններ այս ծայրահեղ ճգնաժամային իրավիճակում ղեկի ձեռքը կոնկրետ որոշումներ կայացնել, թե դա մեզ շատ կմոտեցնի ինչ-որ ռադիկալ պետության, թե մենք հենց դրա անհրաժեշտությունը ունենք, որպեսզի վստահ լինենք, որ ով էլ որ գա իշխանության, քրիտիկական պահին իրենց ձեռքը բռնողներ կլինեն։ Ես գտնում եմ, որ մենք դրա կարիքը ունենք դեռևս շատ վաղուց, որքան որ մեր սահմանները գտնվել են ապօրինի շրջափակման մեջ Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից։ Դրա համար եմ ասում, որ մենք այդ պետականությունը պաշտպանելու գործոնը որպես բանակի բարձրաստիճան գեներալիտետի գործառույթ չունենք այդպիսի սահմանում։ Օրենսդրողեր կարելի է այդ սահմանումը ստեղծել, ընդ որում դա ճիշտ ձևով հաղորդակցելով այդ ինստիտուտի արկայության պահանջը եւ նպատակը, ճիշտ ներկայացնելով ցանկացած մեր գործընկերոջ, դա լինի արևմտյան գործընկեր, թե արևելյան գործընկեր, եւ դա կատարել ընդհանուր համահայաստանյան նոր ռազմավարական ուղեցիր սահմանելու շրջանակներում, այսինքն մենք դնենք գոյաբանական խնդիր Հայաստանի Հանրապետության որպես ցեղասպանությունից մազապուրց հասարակության ժողովրդագրական աճի հիմնական երաշխավոր, այդպիսի մոդելից ընդ որում օգտվում է նույն Իսրայելը, այսինքն մենք կարող ենք ոչ թե հղում կատարել Իրանի Իսլամական Հանրապետության հեղափոխության պահապանների կորպուսին, այլ կարող ենք որոշակի մեթոդներ վերցնել նաև այլ հասարակություններից, սերտ համագործակցելով նույն իրանցիների փորձը ուղղակի բաց գիրք է մեզ համար, որովհետև տարածաշրջանային առումով բոլոր վտանգները իրենք փորձարկել են իրենց կաշվի վրա զգացել, մենք իրենց քաղած դասերից սովորելիք շատ ունենք, բայց մենք կարող ենք այդ համակարգը ստեղծել, այնպես որ դա լինի ժողովրդավարաբար իսկապես հաղորդակցելի Եվրոմիության համար, եւ այնպիսի մարմին, որը շատ լավ համագործակցում է ռազմավարական դաշնակիցների հետ, Ռուսաստանի դաշնության հետ, որտեղ մենք այս պատերազմը նաեւ տեսանք, որ այդ նույն գեներալիտետը չէր կարողանում ճիշտ օրգանական կապ ունենալ ռուսական կողմի հետ, եւ ռուսաստանյան կողմը բազմիցս հայտնեց իրենց անվստահություն այս առումով։ Մենք նման մարմին պարտավոր ենք ունենալ, այդ մարմինը կարող է գործել տարբեր ֆորմատներով, մենք վերջերս ականատես եղանք Իսրայելում հետաքրքիր մի, կարելի ասել, բունտ անդախադեպ, որովհետեւ մենք տեսանք, որ զինված ուժերի գենշտաբի պետը հանկարծ միջազգային մամլոմիջոցներին հայտարարություն է տալի 7 կետերից բաղկացած, հիմնավորելով, թե ինչու իրենք պետք է Իսրայելը, այսինքն իրենք ասելով նկատի ունեմ, պետք է օրակարգային սեղանի վրա պահի ռազմական ճանապարհով Իրանի հետ իրենց խնդիրները լուծելու մեթոդը, թույլտվությունը։ Իրենք այդպես հայտարարություն իր հայտարարություն անելուց հետո քաղաքական ուժի ներկայացուցիչները, Նետանյահուն, պաշտպանության նախարար Բենի Գանցը, իրենք ներկայացրեցին իրենց հակադարձությունը, որ ինչպես կարող է զինված ուժերի գենշտաբի պետ այսպես խոսել, եւ նրան ի պաշտպանություն դուրս եկան բոլոր նախկին գենշտաբի պետեր, ԱԱՑ-ի պետեր, ներկայիս ԱԱՑ-ի պետ, այսինքն ամբողջ ուժային համակարգը ներկայացրեցին որպես ուժայինների լոբիստական ճյուղ։ Այսինքն այդտեղ նույնիսկ կարիք չկար հղում անելու ինչ-որ մի հատուկ մարմնի, որ այսպես չի մտածում, այլ այսպես է մտածում, իրենք ուղղակի
մեկ ձայնով հանդես եկան, որ ինչպիսին է լինի քաղաքական թիմի նպատակը ԱՄՆ-ի հետ բանակցություններ վարելիս, ռազմական ճանապարհով հարց լուծելու տարբերակը պետք է մնա սեղանին, որովհետև իրենք երթում են տվել Իսրայելի պետությանը եւ ժողովրդին, եւ իրենք են տիրապետում այն տվյալներին, որոնց հիման վրա իրենք եկել են այս եզրակացությանը, եւ իրենք պատրաստ են այդ տվյալները հաղորդակցել ցանկացած պետության, որը այդ իրենց այդ տարբերակի մասին ինչ որ հարցեր ունի։ Եվ ստացվում է, որ Մոսադի ղեկավարը Յոսի Քոհենը հենց ինքը գնալու է բանակցությունների Վաշինգտոնում, որպեսզի ներկայացնի այդ ապացույցային բազան տվյալների, թե ինչու են իրենք ռազմական ճանապարհը թողնում Քարտեզին։ Ու այստեղ փաստորեն ստացվում է քաղաքական որոշում կայացնող մարմիններն ու ինստիտուտները իրենք գնում են երկրորդ պլան, որովհետև առաջին պլան եկած ուժայինը ասում է, որ այս խնդրի լուծումը ես պետք է ապահովեմ, ելնելով հասարակությանը երկրին տված իմ երթումից։ Եվ ձեր քաղաքական, որտեղ տեսեք, Իսրայելը երկար ժամանակ գտնվում է քաղաքական ճգնաժամի մեջ, երեք վերընտրություններ չհաջողված, որտեղ ոչ մի ուժի չի հաջողվել մեծամասնությունը շահել, եւ անընդհատ իրենք կոալիցիոն բավականին թույլ կառավարություններ են կազմում, համակցած կորոնավիրուսի խնդրի հետ, համակցված Իսրայելի եւ այլ կոնֆլիկտների հետ, եւ հիմա գնում են 4-րդ վերընտրությանը մարտի 23-ին, եւ իրենք ասում են, մենք չենք թողնելու, որ ձեր քաղաքական անվճռականությունը վտանգի ենթարկի հասարակության ֆիզիկական անվտանգությունը։ Եվ դա հիմնավորել են առանց բռնապետական տարեր պարունակող հղումների կամ մեխանիզմների, այսինքն մնում է կամքը լինի, հասկանում եք, այդ կամարտայտությունը չկար մեզ մոտ։ Եվ դա շատ ակնհայտ է, հատկապես երբ որ Սփյուռքից ենք նայում, եւ նման օրինակ ճգնաժամ տիրում է օրինակ նույն այստեղ Հունաստանում կամ Կիպրոսում, թուրքական վտանգը ինքնին, որի մասին խոսում է ամբողջ մամուլը աշխարի բոլոր ծայրերում, դրանով ոչ մի տարօրինակ բան չկա, եթե նման պայմաններում հայկական գեներալիտետը վեր կենալ 9 հոգի, սովորաբար կենտրոնից բաղկացած կոմիտե է լինում, մարմին է լինում, այնտեղ լինում են ասենք 5 հոգին քաղաքացիական գեներալներ, 4 հոգին ռազմական գեներալներ, ֆորս մաժորային իրավիճակը բնութագրող կոնկրետ իրավական ցուցանիշներ, այդ ցուցանիշներից ելնելով իրեն գալիս են ինչ-որ ընդհանուր հայտարարի եւ ասում են՝ «Վերջ, մենք գնում ենք այսպիսի գործողությունների ճանապարհ քարտեզի»։ Մարավանդ դուք էլ ձեր հաղորդումներում ասում եք, ձեր հոդվածներում գրում եք, երբ որ գործ ունենք չկազմակերպված թե ընդմադիր դաշտի եւ թե ոչ պրոֆեսիոնալ, ոչ իվանի ընդունակություն չունեցող իշխանության հետ։ Արգելյան, հենց դրան էի ուզում գալ, արդյոք մեր գեներալներին որոշակի գործողություններից հետ պայց նաև այն հանգամանքը, որ ընդդիմությունը մի մասով կազմակերպված չէր, այսինքն վճռական չէր, մյուս մասով կան նաև ընդդիմադիր քողի ներքո հանդես եկող ուժեր, որոնք իրականում համագործակցում են Փաշինյանի հետ, այսինքն իր ջրաղացին են ջուր լցում եւ այսպես սահուն իր օրակարգն են սպասում։ Արդյոք ընդդիմության գործողությունները կամ անգործությունը ոչ վճռական կեցվածքը եւս դրդեց գեներալներին լինել ոչ վճռական։ Ես մի տեսակ հասկանում եմ այդ արգումենտը եւ ճիշտ լեգիտիմ արգումենտը, որովհետեւ իրապես մենք ունենք գործ այդպես ինդիմության հետ, բայց գիտեք ինչ կա, գեներալը նրանով է գեներալը, որ ողնուղեղով է զգում վտանգը, այսինքն անդիմադիր դաշտը իրեն այդպես պահում է, որովհետև մի տեսակ մանկամիտ պատկերացում կա թուրքական վտանգի մասին, անպատասխանատվության որոշակի զգացողություն կա, ու առաջնահերթ խնդիրների ճիշտ վերադասավորման կոմպլեքս ունեն իրենք, այսինքն իրապես չեն կարողանում իրենց ներանձնային կամ փոքր մասշտաբի քաղաքական սահերը ստորադասեն ընդհանուր հայրենիքի պաշտպանության գաղափարին։ Այդպիսի խնդիր կա անդիմադիր դաշտում։ Տվյալ դեպքում գեներալները ոչ թե պետք է անդիմադիր դաշտին նայեն, թե ինչ անենք, ում սատարենք այս կողմ այն կողմ, այլ գեներալը նրանով է գեներալ, որ ինքն է այդ անդիմադիր դաշտին կարգի հրավիրում։ Իրենք են, որ պետք է
Վեր են այս կամ այն գործին եւ ասի գիտես ինչ կա, ես հասկանում եմ քո այս կամ այն խնդիրը քաղաքական, տնտեսական եւ այլ եւ այլն, բայց կա թուրք, կա թուրքական բանակ, կա Ադրբեջանի, Պակիստանի հետ միացյալ զորավարժություններ անցկացնող Հայաստանի սահմանի մոտ այսպիսի գործում, որի ներազդեցությունը քո վարկագիծը որպես ընդդիմություն ոչ մի ձևով չի թույլատնում, մի բանը դու իրենց նվեր ես անում։ Գեներալը պետք է կարգի հրավիրի քաղաքական օրակարգը հայրենիքի անվտանգության կոնցեպտից հեռու տանող քաղաքական գործիչներին, իրենք պետք է դա անեն, ոչ թե իրենք սпасեն, որ ինչ-որ քաղաքական գործիչ, լիդեր, առաջնորդ գա իրենց ինչ-որ բաներ ասի, իրենք հասկանում եք, գեներալը նրա համար է, որ ոչ թե ժողովրդավարություն խաղա, այլ իսկապես հայրենիքի անվտանգություն, վերջ։ Իրենք պատերազմի մարդիկ են, իսկ պատերազմը ժողովրդավարությունից շատ շատ հեռու է, այսինքն իրենց գործը ոչ մի կապ չունի ժողովրդավարության հետ, իրենք հրամաններ տվող են եւ հենց այս ոգով պետք է մոտենային այս խնդիրներին, բայց մյուս կողմից էլ ես հստակ ինֆորմացիա ունեմ, որ կոնկրետ օրինակ Օնիկ Գասպարյանը առաջին օրերին ընդդիմությանը վստահեցրել է, որ այսպես չի թողնի եւ կտրուկ գործողությունների կգնա, անգամ երթում է կերել, այսպես ասած ժողովրդական խոսքով, եւ նորից ժողովրդական խոսքով ասած քցել է ընդդիմությանը պահելով Նիկոլ Փաշինյանին, եւ այսպիսի որակի մենք գլխավոր շտաբ պետ ունենք, այնպես որ մնացած գեներալներից չգիտեմ ինչ կարելի է սպասել։ Արգելի Աննա, ես ուզում եի նաեւ ձեր տեսակետը լսել, քանի դուք աշխարհաքաղաքական այսպես անցուդարձին շատ ավելի լավ եք ծանոթ, հետևում եք ակտիվորեն, Աննա Հակոբյանը գնաց Միացյալ Նահանգներ, ես չեմ ուզում իր մասնավոր գործողություններին դուք անդրադառնաք, դա ձեր այսպես ասած ստատուսը չի, բայց հասկանալի է, որ նա որպես դեսպան է գնացել Միացյալ Նահանգներ։ Փաշինյանը ինչ որ կարևոր խնդրով է իրեն ուղարկել Ջո Բայդենի հաստատումից հետո որպես նախագահ Միացյալ Նահանգներ։ Ինչ կարող է լինել այն առաքելությունը, որով Աննա Հակոբյանը եղել է միացանում, բացի նրանից որ գրում են ծնունդը նշում կամ ինչ որ գրումներ ան, դա ուղղակի քողարկում է, ես այսպես եմ վստահում։ Ես կարող եմ հողում կատարել հետարքիր մի հանգամանքի, երբ որ Ջեյք Սալիվանի անվտանգության խորհրդականի նշանակման օրը, այսինքն Բայդենի թիմի պաշտոնավարման օրը, Արմենը Գրիգորյանը սկզբում անվտանգության խորհրդի նիստեր գումարել Նիկոլ Փաշինյանը, հետո Արմեն Գրիգորյանը շատ ճոխ նամակ էր հղել Սալիվանին, շնորհավորելով նրանց իշխանության գալու հանգամանքը, գտնելով, որ տարածաշրջանում Ամերիկայի Միացյալ Նահանգները, գիտեք, վարդագույն փուչիկներ բաժանելու ժողովրդավարություն եւ այլ եւ այլ եւ այլն, ճոխ երկար նամակ եզրահանգելով նրան, որ իրենք հուսով են, որ շուտով իրենք կարողանան բարձր մակարդակի հանդիպումներ ունենալ նոր թիմի հետ, որովհետև մենք գիտենք, որ այս Թավշյա թիմը մեր հայրենակիցներին հրապարակ հանեց եւ Թավշյա երազանքներով խաբեց, այն հույսով, որ որտեղից որ գումարներ ստացել են, իսկ իրենք գումարներ ստացել են Ամերիկայի Միացյալ Նահանգներից, այդ երկրի բարձրագույն ղեկավարությունը իրենց հետ կհանդիպի, իրենց իսկապես կանվանի աննախադեպ գործիչներ, մի տեսակ այն հարաբերությունը, ինչը որ Սպիտակ տունը պահում է Ուկրաինայի ղեկավարների հետ, եւ իրենք իսկապես վերագնահատել էին իրենց թե ինչպիսին եւ ով լինելը, եւ թե այն առաքելությունը, որը իրենք ներկայացնում են ժողովրդին, բայց որը իրականում միանգամայն հակադարձում էր ամերիկյան տեսանկյունից, ամերիկյան ռազմավարական քաղաքականության տեսանկյունից, որտեղ Ամերիկայի Միացյալ Նահանգները չեն կարող Անդրկովկասում Ռուսաստանի Դաշնությունը շրջանցելով իրագործել որոշակի քայլեր, այնպես մանևրելով, ինչպես իրենք կարող էին Ուկրաինայում։ Ամենևին տարբեր է Հայաստանի թե աշխարհագրական դիրքը, թե Մեղրիի գործոնը, թե հայոց ցեղասպանության գործոնը, ցեղասպանության ճանաչման, Արևմտյան Հայաստանի նույն Սևրի դաշնագրի գործոնը, իսկ սրանք քաղաքական ուժ էին, որոնք մի տեսակ ռուսերեն ասած նաուրա, իրենք միանգամից ամեն ինչ խոստացան բոլորին, առանց ռեալ գնահատելու, արդյոք կարող է իրենց այդպես ընդառաջող եւ իրենց ձեռքը գումար դնող իշխանությունը
սատարել իրենց այնպես, ինչպես իրենք պատկերացնում էին։ Եվ իհարկե չէր կարող։ Եվ դա նրանից չէ, որ Տրամպը Պուտինի հետ գաղտնի ինչ որ, որտեղ այդ թեզը շատ է շահարկվում։ Իբրև թե Տրամպը չէր կարող Պուտինի խոսքը կտրել, որտեղ այլ կերպ էր աշխատում, այ իսկ հա Բայդենը հիմա կապացուցի Պուտինին եւ այլն եւ այլն։ Եվ իրենք այդ հույսով էլ ձգձգեցին ընդունում նոյեմբերի 9-ից հետո իրենց իշխանության մնալը, մտածելով որ Բայդենը կգա, իրենք մի SPC-ի երկու քաղցր նամակ կգրեն, հետո իրենց հետ այնտեղ բոլորը կուզենան հանդիպեն։ Դրա համար էր նաև Նիկոլ Փաշինյանը շատ էսպես desperate-ը ինչպես է, ու կատաղած ինչ որ ճարեր էր ազգային ժողովում խոսում, մեղադրելով ԱՄՆ-ում Հայաստանի դեսպան, ինքը միշտ մեղադրում էր դեսպաններին։ Ինքը փոխարենը ռեալ գյուղական իրավիճակին կարողանար տիրապետել եւ ընդունել այնպես ինչպես կար, ինքը դե բնականաբար ինքը միշտ մեղադրելով է զբաղված, մեղադրյալ էր նշանակում դեսպաններին։ Եվ հիմա իբրև թե դեսպան փոխելով, իրենց ալիքները օգտագործելով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, իրենք փորձում են այդ Ջեյք Սալիվանի ուղված նամակը ի հակադարձություն Թրամփի եւ իրենց պատճառաբանությունների, թե ինչու Թրամփ իրենց հետ չեր հանդիպում, ապացուցեն մեզ բոլորիս, որ ահա տեսեք, այլ Բայդենյան ամերիկան անպայման մեզ հետ է ցանկանում հանդիպել, անպայման մեզ հետ է ուզում գործ տեսնել, բայց գիտեք, նա շատ սխալ վարկագից էր դրսևորել այս 3 տարիների ընթացքում Ամերիկա հայ սփյուռքի հանդեպ, սփյուռքը տարանջատելով, տանելով հայ հեղափոխական դաշնակցության որոշակի թևի դեմ սխալ պարակտողական գործունեություն, եւ այսօրվա հայկական սփյուռքը, ամերիկայի սփյուռքը իրեն չի սատարում, իրեն զգումարներ չի տալիս, եւ դեռևս Ամերիկյան դեմոկրատների իշխանությունը գտնվում է Ռուսաստանի Դաշնության հետ, ինչպես նաև Չինաստանի հետ, այսպես կոչված ջրի ջերմաստիճանը փորձելու էտապում, ինչև Ռուսաստանի հետ չսահմանվի, ինչ որ հունի մեջ չմտնի որոշակի հստակ ծրագիր, որ մենք կարող ենք վերցանել որպես վերլուծաբաններ, նա չի շրջանցելու Ռուսաստանի Դաշնությունը, ինչ-ինչ հարաբերությունների գնալու նույն Զելենսկու հետ անգամ, իրենք իհարկե կփորձեն, եւ գտնում եմ, որ Աննա Հակոբյանը այնտեղ փորձում է այդ մնացած ալիքները ինչ որ կայծեր օգտագործել, որպեսի երաշխավորի նման բարձրաստիճան ինչ-ինչ հանդիպումներ, որ իրենց իշխանական թիմը գնա ԱՄՆ-ի հետ ինչ որ հանդիպում ունենա, նրանք ինչ որ գումարներ խոստանան տալ, անպայման իր միջոցով, անպայման իրենց քաղաքական ուժի միջոցով, որովհետև ես գիտեմ, որ Հայդատի Գրասենյակը փորձում է հիմա լոբիստական գործունեություն իրականացնել Արցախի վերականգնման նպատակներով, ԱՄՆ-ից ստանալ 230 միլիոն դոլարի չափ հատկացումներ տարատեսակ ծրագրերի, եւ Սփյուռքը չի ցանկանում առավել քան երբևէ, իր իսկ բարերովել արտահայտվում, չի ցանկանում կիսել իր այս գործունեությունը, գործունեության դափնիներ, այսպեսի, չնայած իրենք դափնի չեն տեսնում, բայց չեն ցանկանում Թավշյա իշխանություններին մասնակից դարձնել, կամ ասեն մենք միասին ենք սարել, որովհետև իրենք շատ իզոլացիոնիստ քաղաքականություն են միշտ վարել, հենց համայնքի դեմ ուղված։ Ես չեմ կարծում իրենց մոտ այդ հանդիպումները կստացվեն, եւ ես շատ եմ ցավում սրա համար, որովհետև իրենք կրկին փորձում են ներկայացնել, որ այ հիմա Բայդենը կապացուցի թուրքերին, որ չգիտեմ Էրդողանին այսինչ բանը կանի, այնինչ բանը կանի, հետո Թուրքիան կդեմոկրատանա, հետո Ադրբեջանը կդեմոկրատանա, նման տարօրինակ մանկամիտ գաղափարներ կան։ Տեսեք, առաջին կոնտակտը Սալիվանի եւ Թուրքիայի միջեւ միշտ կարեւոր անվտանգության խորհրդական։ Ոչ թե եղել են նամակի մակարդակով, եղել է հեռախոսազանգ Էրդողանի խորհրդական, Իբրահիմ Կալինի եւ Բայդենի անվտանգության խորհրդական Ջեյք Սալիվանի միջեւ հեռախոսազանգով, նրանք խոսել են, զրուցել են տարբեր թեմաների շուրջ, սովորաբար նման հեռախոսազանգերը տեղի են ունենում ի պատրաստումն առաջիկա պետության արդեն առաջին դեմքերի միջեւ կայանալիք հեռախոսազանգի եւ դրան հաջորդող արդեն հանդիպման։ Մեր դեպքում նման հեռախոսազանգ չի եղել։ Հասկանալի է, շնորհակալ եմ հարգելի Աննա, հետաքրքիր մեկնաբանությունների համար։ Մենք շարունակենք հետևել ձեզ եւ ձեր աշխարհակահարկական վերլուծություններին։ Տեսնում, հանդիպում։